Հենց հիմա մենք տանում ենք ըստ կարգի փոխանցենք եւ Արշակ Սրբազանը շուտով դուրս կգա։ Նշեմ, որ դատարանը որոշակի սահմանափակումներ է բնականաբար կիրառել, վարչական հսկողություն է սահմանել, նոր ծանոթացանք, մասնավորապես նաև տարածքային սահմանափակում Արշակ Սրբազանին արգելված է Վաղարշապատ համայնքի տարածքից դուրս գալ։ Էջմիածինը, Վաղարշապատ մայրաթոռը այնտեղ է գտնվում, կարծում եմ, էլի, հա, այո։ Շփումներ ունենալ գործով վկաների հետ, եւ մնացածը արդեն օրենքով սահմանված սահմանափակումներն են, գրանցվել եւ այլն։ Նման տեքստ ես այստեղ չտեսա, հետեւաբար նման սահմանափակում չի գործում եւ մենք նաեւ կտեղեկացնենք եւ կարծում եմ դուք այստեղ, եթե սպասում եք Արշակ Սրբազանին, կարծում եմ տեղեկացնենք, որ Արշակ Սրբազանի որ նման սահմանափակում առկա չէ։ Նորից ասեմ, սահմանափակումները տարածքային են, շփման են, տարածքային է, շատ չհասկացա, ամեն դեպքում դատարանը նման որոշում է կայացրել, պետք է ընդունենք։ Հրապարակային խոսք կարող է։ Նման արգելք նշված չէր։ Ներողություն։ Վեհափառ հայրապետը տվյալ գործով որպես վկա չի անցնում։ Հետևաբար նման արգելք գոյություն չունի։ Պարոն Մելիքյան, ուղիղ եթերում ասացիք, որ գնում եք Սրբազանին փոխանցելու լուրը։ Տեսակցել եք իրեն եւ իրար։ Այո, բայց իմ ընկերը Սերգեյ Հարությունյանը ավելի շուտ էր հասել եւ նա էր փոխանցել, հա, լուրը։ Սերգեյը, հա։ Ես ներս մտա, արդեն Սերգեյը տեսակցում էր Սրբազանի հետ։ Այդքանը, բայց մենք ժամանակ չկորցնենք էլի, եկեք։ Պարոն Հարությունյան, Դե այս պահին դեռ չեն կարող դատողություններ անել, այս նրանով, որ սա անօրինական որոշում էր։ Ես կարծում եմ առաջին հերթին դրանով, չէ, բայց ես մի բան շատ կարևոր բան ասեմ, այնպես չի, որ մենք այս որոշումից գոհ ենք, որտեղ մենք առաջին պահից պնդում ենք, որ այստեղ պարզապես հիմնավոր կասկած չկա, անգամ նրանց ձևակերպումներով։ Այն Դժվար է ձեր գութը բացի Երեխեքեսի մեքենա է, իրանը սովորական դուռ ա բացել, հրկական։ Մենք որ Իրանն էլ Իբրև թե կոնկրետ մարդկանց, այսպես ասենք, արատավորելու համար է ըստ մեղադրանքի այդ գործողությունները կատարել։ Դա իրացման նպատակ պարզապես չի։ Դրա համար մենք կարծում ենք, որ առհասարակ պետք է հիմնավոր կասկածի բացակայություն արձանագրվեր, որը չի կատարվել։ Դրա համար ասել, որ մենք գոհ ենք այս որոշումից, մենք չենք կարող, եւ իհարկե գիտեք, այս գործով զբաղվում է մեր գործընկեր Արսենը Բաբայան, որը որ գործուղման մեջ է, շուտով քաղաքում կլինի, նա ավելի մանրամասն կասի, բայց ես իր հետ հասցրեցի կարճ խոսել, մենք լիազորված եմ հայտարարել, որ մենք այս որոշումը պետք է դիտարկենք բողոքարկելու հարցը։ Այսինքն, երբ այս որոշումը վավերացվում է նախորդ որոշումներ, սա նշանակում է, որ այս ամբողջ գործը, այսպես ասած, հիմքերը Գործը, որոշումը վերաբերում է բացառապես նրան, թե ինչպիսի խափանման միջոց պետք է կիրառվեր, եւ Վերաքննիչ դատարանը գտել է, որ ավելի մեղմ խափանման միջոցը բավարար էր։ Ժողովուրդ, ամեն րոպեն մենք մարդու ազատության մասին ենք, էլի։ Եկեք, այսքանով։ Արշակ Սրբազանի արձագանքը ինչպիսին է։ Ոնց որ եւ սպասում էի, արժանապատիվ կերպով դեպքին, ասաց, որ բան չի պատահել, երբ որ ինձ տեսավ։ Այդքանը, հետո հաջորդ խոսքը, որ ասեց, մի անդրադարձավ Բագրատ Սրբազանին, ասեց, մենակ ա մնում, ու զգացի, որ ոնց որ տխրեց դրա հետ կապված։ Այդ դա էր առաջի ռեակցիան։ Այդպես։ Լավ, շնորհակալ եմ, գնանք։